Այժմ մենք անցնում ենք ազգային ժողովի պատգամավորներ Գևորգ Պետրոսյանի, Միքայել Մելքումյանի, Նաիրա Զորաբյանի, Նորա Արուստամյանի, Վահե Ենֆիաջյանի, Հակոբ Նազարյանի, Արթուր Մանուկյանի, Լուիզա Սարգսյանի, Իվետա Տոնոյանի և Շաքե Իսայանի կողմից ներկայացված արհեստակցական միությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը հիմնական զեկուցող ազգային ժողովի պատգամավոր Գևորգ Պետրոսյան։ Համեցեք, պարոն Պետրոսյան։ Շնորհակալություն։ Արգելի գործընկերներ, նախագծի էությունը կայանում է հետևյալում. Հայաստանի Հանրապետության գործող օրենսդրության, մասնավորապես արհեստակցական միությունների մասին օրենքի համաձայն, արհեստակցական միության սկզբնական օղակը, այսինքն տեղական կազմակերպությունը, ստեղծվում է միայն տվյալ գործատուի շրջանակներում։ Այս հանգամանքը հիմք ընդունելով, գործատուները թող ներվի ասել արհեստակցական միություններին վերածել են որպես գրպանային կառույցներ։ Ցանկացած որոշում, ինչը բխում է տվյալ գործատուի տնտեսական, արտադրական շահերից, երբեմն ընդհանրապես առանց արմիության կարծիքը հարցնելու, իսկ երբեմն էլ ի սկզբանե նախապես արմիության դիրքորոշումը կանխորոշելու միջոցով կարողանում են կյանքի կոչել իրենց համար ցանկալի որոշումները, հրամանները, նախագծերը։ Հիմա այս նախաձեռնությամբ նպատակ է հետապնդվում օրենսդրորեն ամրագրել արհեստակցական այնպիսի միություն ստեղծելու հնարավորությունը, որը բացարձակապես կախվածություն չունի գործատուից։ Այսինքն, արհեստակցական միությունը ստեղծվում է ոչ թե տվյալ գործատուի շրջանակներում, այլ Հայաստանի Հանրապետությունում ամենատարբեր գործունեություն իրականացնող գործատուների հետ աշխատանքային հարաբերությունների մեջ գտնվող աշխատողներից, ստեղծվում է անկախ արհեստակցական կազմակերպություն, որը որևէ պարտավորություն չունի որևէ գործատուի նկատմամբ, անկախ է օրենքով իրեն վերապահված լիազորությունները լիարժեք իրականացնելու հարցում։ Քանի որ փորձը ցույց է տալիս, որ գործատուների շրջանակներում գործող արհեստակցական միությունների հիմնական միջոցները գոյանում են ոչ թե արմիության անդամների անդամավճարներից, այլ գործատուների հայեցողական հատկացումներից, երբ արմիությունը փորձում է երբեմն ինքնուրույնություն դրսևորել, անմիջապես գործատուի կողմից ստանում է սպառնալիք, թե եթե այդպես շարունակվի, արմիությունը կզրկվի իր ֆինանսական աջակցությունից։ Նորից եմ ասում, այս պայմաններում շատ գործատուների մոտ արմիությունը վեր են ածվել ձևական գրպանային կառույցների և իրականացնում են ոչ թե աշխատողների շահերի սպասարկումը, այլ գործատուների շահերի պաշտպանությունը։ Այս նախագիծը հնարավորություն կտա բոլորովին տարբեր գործատուների հետ աշխատանքային հարաբերությունների մեջ գտնվող աշխատողներին միավորվել մեկ անկախ արմիության հովանուն ներքո, որը անդամավճարի դիմաց կիրականացնի անդամ աշխատողների իրավունքների և աշխատանքային շահերի պաշտպանությունը։ Շնորհակալություն։ Առաջի հարակից զեկուցողն է Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Արման Ուդումյանը։ Խնդրեմ, պարոն Ուդումյան, կենտրոնական ամբիոնի մոտ։ Դուք առաջին անգամ եք ազգային ժողով, երկրորդ անգամ եք, համեցեք։ Այսինքն փորձված եք արդեն։ Շնորհակալ եմ ազգային ժողովի հարգարժան փոխնախագահներ, հարգելի խորհրդարան, հարգելի պարոն Պետրոսյան և մյուս պատգամավորներ, որոնք հեղինակել են այս օրենքի նախագիծը, ամբողջությամբ համաձայն լինելով նախագծի վերաբերյալ ձեր փաստարկների հետ, գտնում ենք, որ աշխատանքային հարաբերությունների կայունության սկզբունքի պահպանումը պետք է հավասարապես կիրառելի լինի բոլոր աշխատողների համար, իսկ հավասարության սկզբունքի մասին հիշատակվում է աշխատանքային օրենսգրքի 3-րդ հոդվացի առաջին մասի 8-րդ կետում, և հավասարության սկզբունքը հաշվի առնելով մենք առաջարկում ենք, որ պարոն Պետրոսյան, ուզում եք զբաղեցրեք ձեր տեղը, հարց կարող եք տալ փոխնախարարին։ Լավ, հաշվի առնելով այս սկզբունքը առաջարկում ենք, որպեսզի ոչ միայն ներառենք
պարոն Պետրոսյանի առաջարկը, այլև կողմերի համաձայնությամբ ներառենք օրենս գրքի առաջարկի մեջ, փոփոխության մեջ, որպեսզի որոշակի ժամկետով աշխատանքային պայմանագիր կարող է կնքվել նաև համատեղությամբ աշխատանք կատարողների հետ, այսինքն ծածկենք բոլոր աշխատողներին, ոչ միայն ընտրովի քաղաքական. Ավարտեցիք, պարոն Ուդումյան, թե շարունակում եք։ Շարունակեմ, այսինքն խնդրում եմ դուք դահլիճից արձագանքներին դեռ մի արձագանքի ուղղակի շարունակեք հետո։ Այսինքն մենք կարծում ենք, որ միայն նրա համար, որ աշխատանք համատեղությամբ է, պետք դա պատճառ չպետք է լինի, որպեսզի պայմանագիրը ժամկետային լինի, և այսպիսով կարևորում ենք, ներառում ենք այս առաջարկը և ցանկանում ենք ավելի համապարփակ ծածկել այս ամենը և հիմքում դնել կայունության սկզբունքը, և նաև պետք է ասեմ ձեզ, որ նմանատիպ առաջարկ մենք ներկայացրել ենք նաև աշխատանքային գրքի այն ողջ փոփոխությունների հետ, որ այժմ կառավարությունն է ներկայացված, և ցանկանում ենք ծածկել բոլորին սրանով, ոչ միայն ընտրովի քաղաքական պաշտոններ ունեցողներին։